Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Արևադարձային տաք օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված այսօր Տավուշի և Սյունիքի հովիտներում, Իջևանի և Կապանի հատվածում դիտվել է մինչև 15-ից 16 աստիճան տաքություն։ Դեկտեմբերի 23-ին մեր երկիրը կշարունակի գտնվել անտիցիկլոնի ազդեցության գոտում, որը տարածաշրջանում կմնա մինչև դեկտեմբերի 26-ը ներառյալ, ինչից հետո աստիճանաբար կնահանջի։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ վաղը հանրապետության առանձին հատվածներում կնկատվի որոշակի անպամացություն, բայց դրանք տեղումնաբեր ամպեր չեն։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի Հայաստանի մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 6 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 6-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը սպասվում է 2-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Տավուշի հովտային գոտում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն է։ Նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային հատվածներում այս գիշեր սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն է։ Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է, իսկ Արմավիրում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն է։ Նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային շրջաններում այս գիշեր պետք է սպասել 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0-ից 4 աստիճան տաք է։ Սյունիքի նախալեռներում գիշերը 4-ից 9 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն է, իսկ հովտային գոտում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 9-ից 12 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը կդիտվի 3-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին վերլուծությունները և կանխատեսումները։ Կհանդիպենք վաղը։